Բարև ձեզ ժողովուրդ ջան, մենք այսօր սկսում ենք խաղալ նոր խաղ Supermarket Simulator, շատ երկար ու երկար խաղ է մի խոսքով։ Այս խաղը չգիտեմ որ թվին է դուրս եկել, բայց մեջը լիքը update-ներ ա եղել, երևի արդեն կա մինի կարտա, որը կարանք բացենք ու մեր խանութը գնաց, նայեք, ասեմ լիքը update-ներ ա եղել, նայեք, սկլադը ճիշտ է, փոքր է, բայց դե նայեք, փողոցն է նոր սարքել, ճիշտ է, այս խաղը ես ինձ խաղացել, բայց ամեն դեպքում ժողովուրդ, նայեք, ամեն ինչը թարմացել են, փողոցը հաստատ նոր է, որովհետև ես խաղացել եմ, սենց չի էլի, էս ինչ խորը, լույսերն է, հա, լույսերն է, լավ, հիմա գնաց, մտնում ենք ու գնացինք, առնում ենք մեր առաջին պրոդուկտները, ժողովուրդ, գնաց, 50 դոլար փող ունենք, պետք է տեղավորվենք մեջը, գնաց, երեք մի բաշկա ամեն մեկից առնենք, եթե փողը կերիքի, 46 դոլար անդամ, վсё, առնենք, մնացածը, գնաց, մեր առաջի առևտուրը արեցինք, ժողովուրդ, դավայ, գնաց, դասավորում ենք այսպես, դավայ, գնաց, սուսու ա, գնաց, տակը, հեսա կգանք մի մեկը որոշենք, դավայ, այսպես, դավայ, վсё, էս էլ ենք մի հատ արած թափում, ես, ժողովուրդ, հետո մի հատ առանձին սենյակը տրամադրեմ, մի հատ անպայման, էս ինչ լինել ա անում, հա, վсё, հիմա գներն ենք որոշում, գնաց, ինչքան ա, 3.71-ը, մենք եկեք դնենք 2.99 դոլար, գնաց, 2.99, վсё, հաստա, նայեք, սրա գինը կարանք օրինակ հիմա դնենք 2.12-ը, եկեք էլի 2.99 դնենք, 2.99, վсё, գնաց, 4.83 ա, մենք դնենք 4.5, մի քիչ թանկ թող լինի, որ բան լինի, գնաց, 4.5, վсё, մթերքների գները դրեցինք, հիմա խանութն ենք բացում, մեկ կայֆ գրաֆիկա է, ժողովուրդ, ուղղակի բոմբ գրաֆիկա է, Ո՛ս առաջին մարդը արդեն եկա, դու թազա մարդիկ են ավելացել, ժողովուրդ, արդեն, դավայ, փող ա տալի, մենք իրեն 51 ցենտ պետք է սդաչի տենք, վсё, վсё, առաջին մարդուն սպասեք, մի քիչ կնոկեքտել եմ փոխե, օ, եվ կարող ես բան անես, կասան փակես, էս սենց, 5.98, վсё, էսի ձեզ, հաջորդը, փողով 0 դոլար, փողով էլի, 2 դոլար մի ցենտ, գնաց, էս մարդուն ենք սպասարկում, 51 ցենտ տվինք իրան, էս մարդուն, 92 դոլար փող պետք է տանք, դավայ, 92 դոլար 51 ցենտ, գնաց, կարանք լավ ապրանքներ արդեն բերենք, սպասարկենք մարդկանց արագի մեջ, հեսա էսի մի հատ մուկա, մի հատ սուսու է առնում, ասեք, քարտով, 7.49, դավայ, էս մարդուն ենք սպասարկում, 51 ցենտ, շատ լավ ա, գնաց, սուսու մի հատ պապի ջան, էս է քեզ, գնացիր, լավ առևտուր արդեն եցին, կարանք էլի թազա ապրանքներից էս առնենք, օ, դու նե, կռասկի կա, պոլ, էս ի՞նչն ա, ящик, էս ինչ ящик ա որ, բիտայ կա, տրանսպորտ, արա, դզեց, առաքի չէ փաստորեն կարանք ունենանք, ժողովուրդ, 300 դոլարում 5 լեվելից սկեյթբորդ կարանք առնենք 300 դոլարով, բայց հələ որ մեզ սկեյթբորդ պետք չի, երկու հոգի մարդ ա, եկեք մտանենք սպասարկենք էս մարդկանց, հեսա, կարտոչկով, 7.49, էս ձեզ, երկու հատ սուսու, մի հատ մուկա, գնաց, կարտոչկով էլի, 11.99, էս ձեզ, մի հատ սուսու, կարտոչկով, 4.05, դավայ, 100 դոլար արդեն փող ունենք, ժողովուրդ, վсё, էսի սդաչի չունի, գնաց, էս մեր զադաչերն ա, որ 25 հոգու պետք է սպասարկենք, փող։ փողով ա, սդաչի չունես, ախպեր ջան։ Երկու հատ ապրանք հազար պատվիրենք։ Մագազինն է, հիմա ամեն ինչից պատվիրում եմ, դավայ։ Տավարի գնաց։ Էսանց է պատվիր, սրանից, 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 սրանից։ 93, չէ, 97 դոլար։ Всё։ Ու նա եկել է բանը, ապրանք ուզում չկա։ Դե էլ ոնց է նայում, դզեց։ Հիմա որ հետաքրքիր դնեմ կգաք վերցնի։ Հենակ նայես տեսավ չկա դուրս եկավ խաղողից։ Եկե զեթերի օրո, զեթի վրա պիտի արագ լինենք։ Մտ լավ էդի հետո սպասեք մտ արագի մեջ դասավորենք հենց սա։ Դավայ գնաց։ Դնում ենք, ուշադրություն, դնում ենք 4.50, հա, դնում ենք 4 դոլար կնոր, всё։ 4 դոլար ենք դրի։ Սուսուել ենք արդեն պատվիրը։ Այս էստեղ ենք դնում։ Կարեք սենց սպասարկեմ նա։ Էս է սենց։ Կարտեշկով 2.99, դավայ։ Արագ արագ սպասարկենք։ Փողով 2 դոլար մի ցենտ, գնացիր։ Всё, հիմա գնացինք էլ մյուս ապրանքներն բերենք դնենք։ Էս հաստի ստեղ դնենք։ Էս այ մի պոլկին բան կանենք, ժողով։ Կարծիքով կարելի է ամեն ապրանքից երկու-երկու հատ լցնել բերել դնել, հաց չվերցնես, էլի խնդրում եմ, տարավ նայեք հացը։ Գիտես, ալիվը ստեղ դնենք, չես տակ դեր ալիվի տեղը, բայց լավ։ Եկա բերը։ Սես էստեղ դնենք, բերենք հացի ու այս չոքի պոկիների գինը որոշենք ու արդեն բան անենք։ Դավայց, գնաց, գին ենք որոշում։ Մի օր ալիվը տարավ, բայց դե ինչ է, լավ։ 5.98 հա, եկեք կլոր 5 դոլար դնենք էսի։ Հացել են տալում ձրի ժողովուրդ։ Ձրի հաց են տալում, այդ այս էսի ջնջում ենք։ Այս դոլարը խիլը մեծեր է։ Всё, էս էլ ենք ջնջում, դնում ենք 3 դոլար ենք դնենք, որ ոչ շատ լինի, ոչ քիչ։ Всё, ինչքան մարդ կա արդեն։ Всё, սաղ ապրանքներից արդեն ենք, գնաց։ Էս էս մեծ բաները էլի վերջանում ա, նայեք։ 9.98։ Էն բաները արդեն վերջանում ա, այս պաստաները հեսա։ 47 դոլար, հա։ Մի ցենտ, всё։ Ես այս սենց սպասարկում ենք սրանց, դավայ։ 5.49, դավայ, շատ լավ ա։ Էս այս սենց սա սպասարկում ենք։ Արագ արագ, հենա մուտքն էլ եկավ։ Չես խանութը չգիտեն երբ է փակվում։ Երբ է փակվում է խանութը, չէ, երբ ուզեն երևի կարա փակեն, չէ, հենա դե open ու close կա։ Երևի երբ ուզեն կարա այնքան փակեն խանութը, էս այսի կարտեշկով, էս 15 դոլար, շատ լավ ա։ Ինչքան գիտեմ, էս խանութը նույնիսկ գներն ա իջնում ու բարձրանում։ Էս այս սրան էլ սդաչ ենք տալու, всё, էս մարդը թող գա։ Հենա վերջի մարդն է, վերջի կլիենտն է, սպասարկում ենք ու զադրին լինում ա 7.49։ Всё, էս մարդուն սպասարկեցինք։ Էս ինչ ա ասում։ Օ, ասում ա, բանա, կարա բաների կեղտոտվի, հա, գետինը բան։ Ինչով ենք բացում, բայց բանը։ Մեկ շվաբրա է պետք։ Բայց շվաբրա նույնն է, որ։ Հենա դե կեղտոտ ա, սպասեք, արա։ Նհել։ Օր հիս ստեյլ ա կեղտոտ։ Enter։ Օրը պրծավ, արա։ Լավ, ոչինչ։ Հա, փաստորեն ժամը 9-ից խանութը փակվում ա, լավ, հասկացանք։ Օրը սրեք մեզ ոնց մաքրեմ։ Էս էսի բրոսից։ Սո էս սրանք սենց բրոսից ենք տալի, օքեյ, լավ։ Բա այն կեղտը ինչով պիտի մաքրեմ, եթե շվաբրա չունեմ, ես ժողովուրդ։ Եթե շվաբրա չունեմ, ինչով պետք է մաքրեմ։ Չունեմ, ժողովուրդ, ես շվաբրա ինչով մաքրեմ էդի։ Սպասեք հələ։ Ու այստեղ, այստեղ պիտի լինի, չէ՞։ Ящик այստեղ մենակ, ժողովուրդ, չհասկացա։ Բայց ящик ինչ է, եկեք առնեմ, թե չէ։ Չէ, լավ, հələ որ չեմ առնի։ Մնա, բայց ինձ հետաքրքիր է, ящик ինչ ա որ։ Օ, ստե լիքը պոլկաներ կա։ Դինամիկ, ժողովուրդ, է, կամերա կա նույնիսկ, 500 դոլար։ Էս ինչ ա։ Լավ, էդի հեչ։ Թազա բաներ լիքը ավելացրել, ժողովուրդ։ Լիքը թազա բաներ ավելացրել։ Դե ինչ, ժողովուրդ, ինձ թվում ա հաստատ դուր եկավ ձեզ այս խաղը։ Էսանք հետո մի հատ կոմենտով կգրեք ոնց մաքրենք։ Եթե կուզեք հաջորդ սերիան կա, անպայման լայքերը դրեք, բաժանորդագրեք մեկ ալիքին, որ բաց չթողնեք հետագա սերիաները։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ սերիայում, որտեղ ձեզ ավելի թույն բաներ ա հաստատ սպասվելու։ Դե ինչ, այսօր էսքանը։